Հարգելի քաղաքացի, Հայաստանում հայտարարվել է խաղային գործունեության վերահսկման ազգային օպերատորի ընտրության մրցույթ։ Նպատակը խաղային ոլորտում միջազգային չափանիշներին համապատասխան, մրցակցային և թափանցիկ նոր համակարգի ստեղծումն է, որի արդյունքում ոլորտի բոլոր ներկայացուցիչների համար կստեղծվեն հավասար պայմաններ։ Խաղային գործունեության կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն հաղթող օպերատորը պետք է ստեղծի մոնիտորինգային կենտրոն և ապահովի դրա անխափան աշխատանքը։ Կենտրոնին կմիացվեն բոլոր խաղային սարքավորումները, հարթակները, սերվերները և այլն։ Օպերատորը նաև կտրամադրի կամ կհաստատի խաղային արտադրանքների սերտիֆիկատները, կիրականացնի շուկայի մոնիտորինգ և այլ անհրաժեշտ գործառույթներ։ Հաղթողը Հայաստանում կստեղծի նոր ընկերություն, որի հետ Պետական եկամուտների կոմիտեն կկնքի պայմանագիր 15 տարի ժամկետով։ Իսկ օպերատորի գործունեությունը կֆինանսավորվի ոլորտային կազմակերպությունների միջոցներով։ Մրցույթը կանցկացվի միջգերատեսչական հանձնաժողովի կողմից բաց և թափանցիկ ձևաչափով, որին կարող են մասնակցել ինչպես տեղական, այնպես էլ օտարերկրյա կազմակերպությունները։ Եթե դուք ևս ունեք խաղային մոնիտորինգային համակարգերի նախագծման և ներդրման փորձ, բավարար ֆինանսական կայունություն, անհրաժեշտ տեխնիկական ենթակառուցվածք, հմուտ մասնագիտական թիմ և այլն, ապա շտապեք դիմել հայտարարված մրցույթին։ Վերջնաժամկետը այս տարվա նոյեմբերի 25-ն է։ Հայտերն ընդունվում են թղթային տարբերակով, որոնք պետք է ներկայացնեք քաղաք Երևան, Դեղատան 3 հասցեում։ Ազգային օպերատորի ընտրության բոլոր մանրամասներին կարող եք ծանոթանալ Պետական եկամուտների կոմիտեի պաշտոնական կայքէջի համապատասխան ենթաբաժիններում։